Բարի օր սիրելի երոստատիտող, այսօր ձեզ ողջունում եմ իմ սիրելի ընկերուհի և ձեր սիրելի Աստղիկ Ալավերդյանի հետ, ողջունում ենք, ողջույն, այսօր ձեզ համար պատրաստելու ենք շատ հետաքրքիր և արագ պատրաստվող մի հատ ուտեստ և աղցան։ Այսօրվա բաղադրատոմսի համար մեզ պետք է 4-ից 5 հատ կարտոֆիլ հաշած, օգտագործելու ենք մի կիլո հավի կրծքամիս, չերի լոլիկ, նարինջ, լիմոն և մաղդանոց կամ ազատկեղ, մի փունջ քանքուր հազար, 6-ից 8 հատ հավկիթ, 100 գրամ ֆետա բանիր, կես բաժակ ընկույզ, համեմունքներից օգտագործելու ենք աղ, սև բղբեղ, կարմիր բղբեղ, կծու և քաղցր և օրիգանո և իհարկե շատ լավ որակի ցիտապտղից հետ։ Աստղ, որտեղից սկսենք։ Մենք արդեն խոսացել ենք սիրելիներս, ինչ ենք պատրաստելու, որոշել ենք ձեզ համար եւ Աստղիկը, քանի որ ինքը իր օրինակ գիտեք, իր էջը վստահ արդեն հետևում եք ու գիտեք ինչքան էսթետիկ բաներ է պատրաստում եւ ընդհանրապես էսթետիկա իր էջը ամբողջովին եւ իր էսթետիկությունը հասել է ուտեստերին, ինքը եւ համով է պատրաստում եւ ամեն ինչ sense սիրուն տեղին։ Նախ շատ հաճելի է ինձ լինել քո հյուրը, ուզում եմ քո հերոստատիտողին ասել, որ Շաղիկը ոչ միայն իրենց համար է համեղ պատրաստում, այսպես հետաքրքիր բաղադրատոմսեր մտածում, այլև իրականում Շաղիկը շատ համեղ ձեռք ունի։ Ես լինելով իր ընկերուհի 1000 անգամ փորձել եմ իր պատրաստած ուտեստները ու յուրաքանչյուր ուտեստի, երբ որ Շաղիկի ձեռքը կպնում է, անմահական ու կրկնակի անգամ ավելի համեղ է դառնում, այնպես որ Շաղիկի հաղորդումները բաց մի թողեք, ինչ առաջարկում է, հանգիստ պատրաստեք, նախ շատ հեշտ են բաղադրատոմսերը, հետո շատ համեղ։ Դե, երկուսով այսօր ամբողջացել է այդ ամեն ինչը, ալ երևակայեցեք ինչ ենք պատրաստելու։ Okay, մենք հիմա բաժանվում ենք խումբերի, մի քիչ դու ես սարքում, մի քիչ ես, որ հետո ունենանք ամբողջական ափսեն։ Գուզես ես կարտոֆիլներից սկսեմ, որ ջզմեմ, դու բանիրը քերիչով անցկացնես, ոչ թե հակառակը։ Կարող ենք բանիրը ես կարող եմ անել։ Okay։ Հետո արդեն կամաց մնացածը կկտրատենք։ Դու միջև քերիչով անցկացնես պանիրները, ես գնամ մի հատ այդ ափսեն բերեմ, որ կարտոֆիլները բացատրենք ոնց են անելու։ Շաղ, ուզում եմ քեզ մի հարց տալ, մինչև այս ամեն ինչը կպատրաստենք։ Ոնց ես ընտրում բաղադրատոմսերը հեռուստատեսության համար, ուրիշ բան է, երբ որ դու օրինակ քո հյուրերի համար ես պատրաստում, ուրիշ բան է, երբ որ հեռուստատեսության պետք է պատրաստես, ինչն է քո համար առաջնայինը։ Իրականում ամենակարևորը, որ պետք է համով լինի, եւ մեկ-մեկ մտածում եմ, որ հասանելի լինի, այսինքն ամենուն դունը լինի, մաքսիմում 1 կամ 2 բաղադրիչ իշնեն վերցնեն շուկայից ու ստանան, որ մարդիկ ոչ կարան գտնեն մթերքը, ոչ կարան պատրաստեն։ Այսինքն եւ գումարային առումով եւ հասանելիության, բայց մեկ-մեկ էլ ուզում եմ նոր բաղադրիչ իրենց պատմեմ, որ այդ ինֆորմացիայի ցևով էլ մարդիկ այդ զարգացումը ունենան, որովհետեւ կարող է խոհարարը իմանա, բայց բարձդան անդամը չիմանա կամ սովորական մամաները։ Այո, կամ սովորական մամաները, դրա համար էդի մեկ-մեկ ինտրիգ անում եմ։ Իսկ այսօր ինչ ենք պատրաստելու, ոնց է կոչվում։ Այսօրվա պատրաստածնից կարտոֆիլով եւ հավգիթով դորտ է։ Իր անունը դորտ է, բայց իրականում ինքը դորտ չէ, բայց դորտի նման է սարքում։ Քիշի նման է այդ ֆրանսական, որը ընդհանրապես հավգիթով է պատրաստում, դորտի պես է նման։ Բայց իր հատկությունը այն է, որ ստեղ ունենք կարտոֆիլներ, որը արդեն մենք խաշել ենք, գիսելու ենք ու գեղևով, անպայման պետք է գեղևով լինի, գիսենք ու իրանք սենց մեջի մասը թեբի ներքև ու իրանք ջզմենք, որ ինքը լինի հատակը, այսինքն խմորի դեղ մենք օգտագործելու ենք կարտոֆիլները։ Դրա համար հիմա պետք է գտրատեմ ամեն մեկ կարտոֆիլը կեսից, այսպես, սենց կիսում ենք սիրելիներս, այսպես թնում ենք, Դե ինձ սիրելիներս մոտիկից արդեն տեսնում եք, այսպես պետք է ջզմենք։ Քանի որ տեսակ, որ անելուց ես զգացի, որ մի քիչ գպչելու է կամ գպնում է, մի քիչ ցիտապտղից հետ եմ ավելացրել, որպեսզի անելուց ինքը չգպնի։ Շատ լավ լայֆ հակ է, ես չգիտեի օրինակ։ Աստղ, ես երևի անելուց հետո դու ավելի դենց ես բաժակով այսպես արա, որպեսզի ավելի բան անենք։ Ես ուղղակի մի քիչ ուզում եմ իրան ջզմեմ։ Շաղ ինձ կասես, այս ուտեստը օրինակ օրվա որ պահի համար է հարմար ընթրիքի, թե ճաշի։
Ես մտածում եմ նախաճաշից սկսյալ կարող ենք, քանի որ իր մեջ կա եւ կարտոֆիլ եւ հավգիտ եւ մի քանի բանջարեղեն, ինքը ոնց որ իդեալական ուտեստ է։ Արաբոդից քիշեր եւ կուզեք կարող եք պատրաստել։ Աստ ինչ է սկացումդ, քանի որ ես գիտեմ, որ համայն աշխարհին եւ նամանավանդ Հայաստանի ժողովրդին ծանոթ եք Թուն եւ Նարբեն եւ Կետրոն TV-ով իրենք ծեր սերիալները միշտ եղել է ու մարդիկ ճանաչել են, ինչ է սկացումդ այսօր։ Երբ որ ինձ հյուր հրավիրեցիր, ասեցիր ես ինչ ժամին Կենտրոն TV-ում, միանգամից գնացի հեռավոր 2005 թվական, երբ որ գալիս էին Կենտրոն TV հենց մեր ընտանեկան պատմությունների առաջին սերիաները հենց Կենտրոն TV-ով ա գնացել, շատ հաճելի է, այս նոստալջիկ հիշողությունների գիրկը ընկա։ Իրականում այս հեռուստատեսությունը, որտեղից մենք սկսել ենք, շատ հաճելի ու երբ ներս մտա, այսպես ժպիտով ոնց որ դեն ծանոթ դուն ես մտնում, որը արդեն քեզ գիտի տարիները։ Շատ լավ է։ Հիմա ինձ շատ հաճախ գրում են իմ Instagram-ով, որ մենք ձեր պատմությունները նայելով ենք մեծացել, այդտեղ հասկանում եմ, որ ես հիմա մեծացել եմ, ոչ թե մեծ եմ, այլ մեծացել եմ։ Մի կողմից հավգիտներն եմ ես կտրատելու, մի հատ լավը գահարեմ ու հետո կավելացնենք։ Դե ինձ սիրելիներս տեսակ աղը եւ բղբեղը թրեցինք, կարտոֆիլը արդեն շատ լավ ջզմեր ենք, կողքից մի քիչ եզրերը բարձրացրել ենք, ոնց է թարթի կամ քիշի նման լինի, հավգիտները կտրատեցի, հիմա արդեն պետքա հարել։ Ես մի հատ անեմ, լավ է արդեն երևի։ Սիրելիներս, էսի հիմա ուղարկել ենք չերոց եւ պատրաստենք հավը, քանի որ էս ուտելիքի մեջ հավա լինելու, այսինքն ինչի ես քիչ առաջ ասեցի նախաճաշ ճաշընթրիկ կարող եք ուտել, որովհետեւ իր մեջ ամեն ինչ կա։ Էսի չերոց ուղարկեմ ու փերեմ հավը։ Ես համեմ եմ երևի ձուն, չէ՞։ Այո։ Դե ինձ սիրելիներս, ես հավը փերեցի, սանարանում բահել էի, որպեսի բաղ մնա։ Հիմա մենք այդ հավի գրսկամիսները մի քիչ կտրատելու ենք, ցենց քյուբիկներ ենք անելու կամ քարակուսի ու տապակենք։ Պատմենք, որ մեր այսօրվա աղցանը նարինջով է ու փորձելու ենք հիմա նարինջը գեղվել, ու հետո ցեզ ցույց տանք ոնց է մաքուր նարինջը դուրս գալիս առանց ինչ-որ գեղևների, որովհետեւ ինքը աղցանի մեջ ավելի եւ պրեզենտաբլ լինի, այսինքն ներգանալի եւ էսթետիկ։ Դե իհարկե համով։ Դե ասա ոնց կտրամ։ Ուրեմն գեղվում ենք, չէ, սկզբում գեղվում ենք, հա, վերևից ներքև սենց իջիր։ Ահա, նորմալ գեղվենք հետո։ Դե ես հավա անեմ, որպեսի արդեն մենք սովածացեր ենք, պետքա ուտենք։ Այդ որ երեխեքը դուն են գալիս ու ասում են արդեն մամա, ինչ ես պատրաստել։ Արագ աստղիկին մոդելա տենց երևի։ Հա, ինձ մոդելա տենց։ Տղաս մինչև տուն գալուց, մինչև տանը հասնելու զանգում եմ, մամա, ինչ կա ուտելու։ Ու ես արագ ինչ-որ բան եմ մտածում։ Շատ քիչ պարականերում լինում է, որ ձեր սարցախցիկում կամ սառնարանում ինչ-որ շաղեգի համոզություններ լինեն։ Մեղքս թաքցնեմ, այդպես էլ է լինում, որովհետև ես աշխատող մայր եմ ու չեմ կարող միշտ ամեն օր պատրաստել, դրա համար ինձ շատ հաճախ իսկապես շաղեգի կիսաֆաբրիկատները օգնության են հասնում։ Դալիս ես քո երեխեքին եւ ընտանիքին։ Ասա, հիմա ինչ անեմ։ Ահա։ Կարե մեկ հատ լվացվի։ Լավ մաքրեմ, որ մեր շեֆ խոհարարը հավանում արած։ Ուրեմն միշտ ինքը ունի այս մասերը, որը մեջտեղը գեղև է, նարինջը գեղև է։ Մենք մտնում ենք այդ գեղևից էսկո, մի հատ էլ էսկո, բայց տանագը թեբի ներս այսպես։ Ու հետո արդեն մի հատ էլ ենք որ անում, ինքը դուրս է գալիս այսպես։ Ու մենք ստանում ենք մի հատ մաքուր նարինջիկ։ Հիմա փորձեմ ես տեսնել։ Այո, եթե չստացվի նորեն գոքրեմ։ Այսպես ստանում եք նարինջները մաքուր ու անուշիկ առանց գեղևներու եւ ուտելու ժամանակ էլ այնքը շատ հեշտ լինում, դրա համար կարող եք այս ձև անել, բայց եթե ալարում եք, ոչինչ, հյուր չի գա, խնամի չի գա այդ օրը, կարող եք բարձ գդրատել։ Ես հիմա գաղտնիք կբացահայտեմ քո հաղորդման մեջ, ուրեմն ես երբ փոքր էի, այն ժամանակ էլ էի սիրում պատրաստել, դե այն ժամանակ համացանց չկար, հեռուստատեսություններ ու թերթեր էր, որ չգիտեմ որտեղից էինք հայթայթում, այնտեղ այն ժամանակ հաղորդում կար, Սեթրակ էր անունը հաղորդավարի, ու ինքը սփյուռքահայեր էլի, ու ինչ որ բաղադրատոմսեր էր պատրաստում, ես շատ ուշադիր այսպես սովորող երեխայի նման գրում էի, հետո պատրաստում էի, նախ մենք 4 երեխա էինք տանը, նախ բոլոր
բոլորին խոհանոցից հանում էի, չէի թողնում ոչ մեկը մտնել, երևի, չգիտեմ, 6-7-րդ դասարանի երեխա եմ եղել։ Երբ որ պատրաստում էի, այսպես սեղանը գեղեցիկ դնում էի, նոր ասում էի եկեք, բայց պետքա սիրուն ուտեք։ Ով որ սիրուն չէր կարողանում օգտվել դանակ պատարակ հաղից, այսպես հանում էի դուրս, ասում էի դու գնա, դու սիրուն չես ուտում, ու այդպես մինչև հիմա հիշում ենք, վերջերս նստել էինք քույրերիս հետ հիշում ենք, թե ինչպես էի ես պատրաստում, այսպես գրում, բաղադրատոմսերը գեղեցիկ պատրաստում, մատուցում։ Ուրեմն այդ ժամանակից դու այն բաներին կարևորություն ես տվել։ Այդ ինչ բանը հետդ մեծացել է։ Ես շատ եմ սիրում գեղեցիկ մատուցել, երբեմն ամուսինս զանգահարում ասում է գալիս եմ տուն ինչ կա ուտելու, բայց մի խառնվի իրար, սովորական մի բան ատաղցան սարքի, ասում եմ ոյ չէ, դից ո՞նց կլինի։ Այդպես աղջիկս ասում է որ սեղան եմ դնում, ասում է մամա հյուր չի գալիս, դից բաներ մի արա, ասում եմ չէ, իրանք արդեն սովորել են, պետքա գեղեցիկ ուտել։ Կարևոր չի հյուր է գալիս, թե չէ, պետքա նորմալ լինի այդ ապրելաձևը, ոչ թե միայն արիթների կամ նկարահանման։ Դե ինձ սիրելիներս, մեր գրծքամիսը արդեն կտրատել ենք, դե իհարկե օգտագործել ենք զանգեզուրի հավերը, դուք էլ եթե ուզենաք կարող եք զանգել իրենց, համարը մենք թրել ենք ցես կամ նույնիսկ կարաքում ուզել եւ իրենք կբերեն որևէ մեկ դեղից, այսինքն ուր որ լինեք Հայաստանում, իրանք բերում են ձեր մոտ delivery արաքում։ Մի հատ օջարվիմ, քանի որ հավ եմ բռնել եւ այս տախտակը երևի լվանանք, դե իհարկե սավայով, իհարկե ամեն անգամ որ հավ ենք օգտագործում, պետք է տախտակը շատ լավ մաքրենք, օրենքը դենց է, կամ ուրիշ տախտակ ենք օգտագործում, կամ մաքրում ենք, եւ իհարկե լավ նյութերով ենք մաքրում, մեր բարակարը մենք մաքրում ենք սավայով։ Սիրելիներս, կարտոֆիլը արդեն լավ կարմրել է, ուզում ենք հանենք չերոցից, մի քիչ հանգստանա, մինչև մենք հավերը պատրաստենք։ Գնանք նայենք։ Մի հատ նայեք, ինչքան հետաքրքիր է ստացվել։ Շատ լավ ստացվել։ Դուք հասկացաք ոնց է լինելու, ինքը դենց խրխտան ինչ-որ crust է ունենալու, այսինքն հայերեն crust-ին չգիտեմ ինչ կասեն, բայց շերտ երևի ասեմ։ Ինչևէ, մենք կարանք համեմենք, աստ ինձ դուր մի հատ աղը, բղբեղը, կարմիր բղբեղները, մի քիչ ցիտաբդղից հետ։ Դե ինձ սիրելիներս, ավելացնելու ենք աղ, մի քիչ շատ, բղբեղ, սև բղբեղ։ Եթե ինչ-որ հատուկ համեմունք չունեն, մեր նայողները կամ ընդհանրապես ովքեր որ պատրաստում են հավով ինչ-որ մի բան, կարող են միշտ կարմիր բղբեղ, սև բղբեղ եւ օգտագործել, մշտական դենց այդ համեմունքն է։ Մի հատ էլ խառնենք ու արդեն տապակենք։ Իսկ սխտորի փոշին այստեղ հարմար չէր լինի։ Ես մտածեցի, որ եթե օրինակ չեմ ուզում շատ իրեն ծառացնեմ սխտորով կամ սոխով, էսի շատ չի տնեմ, արդեն առանց դրան ինձ ասում են, որ ես միշտ սխտորով սոխով շատ եմ պատրաստում, ասեցի այսօր սենց մի քիչ թեթև լինի, բայց համով կլինի, այսինքն ինքը հավին կսազի, բայց ընդհանուր հավ գիթին հետ կարող է այնքան էլ չսազեր։ Ահա, մեր հավը արդեն պատրաստ է։ Իհարկե սիրելիներս, եթե գուզեք, հավը միշտ մարինեի դրեք եւ 2 ժամ թողեք սառնարանը, հետո օգտագործեք, ինքը ավելի լավ է լինում, բայց որովհետեւ մենք նկարահանում ունենք, միշտ մենք ավելի արագ ենք անում։ Տենց Կուզես դու հավը տապակես, ես ուրիշ բան անեմ, ոնց անենք։ Հա, այդպես անենք, դու աղցանը հավաքի քո ձևերով։ Okay. Դե ինձ սիրելիներս, հավը թրել ենք արդեն տապակելու, ես ուզում եմ լիմոնը քամեմ կամ գիդրոնը ու կամաց սկսեմ հավաքել աղցանը, որովհետև միջև հավը պատրաստվի, մենք այնտեղ այդ խմորի կամ կարտոֆիլով պատրաստված հատակի վրա ավելացնելու ենք մի քանի բան, հեսա կասենք, որից մեկը հավն է, միջև պատրաստ լինի, մնացածը կհավաքենք։ Աստղիկը, քանի որ այդ օրինակներից է, որ ինքը ծնվել է Երևանում, իսկ Նարմեն մեր ընկերը, այսինքն Աստղիկի ամուսինը, որ ցեզելա ծանոթ եւ շատ հայտնի եւ սիրված դերասան, ինքը իրանահայ է։ Հիմա ուզում եմ հասկանալ այդ մշակույթներու ինչ որ խապումները ոնց է լինում, այսինքն եւ ուտեստի առումով եւ մշակութային ընդհանրապես ընտանեկան օրենքների առումով։ Ինչ կա սենց քո մտքում, որ առաջի անգամ սենց քո համար խորտ էր։ Իրականում, քանի որ շատ եմ սիրում տարբեր խոհանոցներ փորձել, կան ուտեստներ, որ մեր ընտանիքում ընդունված է պատրաստել, բոլորը սիրում են։ Իրանական խոհանոցից է,
ու շատ հեշտ է պատրաստելը ու պատրաստում եմ, որտեղ բոլորս ենք սիրում։ Խորտ ոչինչ չկա։ Քանի որ շատ եմ սիրում տարբեր խոհանոցներ փորձել, ոչ միայն հայկական։ Ինչպես նաև քո առաջարկած բաղադրատոմսերով արևելյան, սիրիական խոհանոցի բաղադրատոմսերը։ Եվ իրականում դենց է աստղիկը, մենք աստղիկի հետ ծանոթանալուց արդեն մի քայլ առաջ ինքը դենց մարդ է, որ միշտ փորձել է բոլորի բաղադրատոմսերը, ինչպես նաև իմ բաղադրատոմսերը, ու մենք որ ծանոթացանք, արդեն ինքը լիքը բաղադրատոմսեր կային իմ էջում, որ արդեն պատրաստել էր ու հավանել էր։ Ու ես շատ հաճախ Շաղիկին, որ մինչև բաղադրատոմս եմ հարցնում իր բաղադրատոմսից, ասում եմ ինձ ձայնային թող, որովհետև ուզում եմ միշտ մնա այդ ձայնայինը մեր գրությունների մեջ, որպեսզի երբ որ ուզեմ միացնեմ Շաղիկի ձևով պատրաստեմ։ Դե ինձ սիրելիներս, մեր հավը արդեն պատրաստ է, կարող ենք հավաքել մեր քեյքը, մեր դորտը։ Ստեղ պատրաստում եմ աստղիկին, որ իրեն հեշտ լինի։ Շաղ հավը պատրաստ է։ Ահա։ Հիմա կարող ենք փերելենի եւ ցույց տալ ոնց ենք հավաքում։ Ավելացում ենք հավը սկզբում, այսպես։ Ավելացում ենք լոլիկները։ Ինչքան եք թողնելու ջեռուցում։ Երևի 15-ից 20 րոպե։ Ավելացնում եմ պանիրը։ Հավիգիտը տնում եմ, հետո այդ պանիրը տնում եմ, այսինքն այսպես։ Այդ թադարգությունը բոլորը այդ հավգիտը արավ։ Մի քիչ էլ եմ տնում այսպես։ Պանիրը շատ ենք տնում, որովհետև ինքը այդ ամբողջացնում է այդ ամեն ինչը։ Հավը քանի որ եփած է, կարտոֆիլը եփած է, այնտեղ մնում է մեզ այս ամեն ինչը իրար հետ լավ բլենդ լինի, այսինքն ամուսնանա եւ համովություն դառնա։ Այստեղ էլ մի քիչ ազատ կեղը տնեմ։ Մնացածն էլ հետո կտնենք։ Okay։ Կարող ենք ուղարկել չերոց։ Իրավ էլ դորտա։ Սիրելիներս, աղցանի համար պատրաստում եմ սոսը հետևյալը։ Լիմոնի հյութը թրել եմ արդեն, տեսակ, ցիտաբտղից հետն եմ ավելացնում։ Ստեղից մարանիգի օրիկանոյից ենք օգտվում։ Եվ աղ։ Աստղ որ խնդրեմ։ Ասա։ Լավ է։ Մի հատ լավ խառնում ենք, մեր սոսը պատրաստ է։ Այսի մի կողմ ենք դնում։ Հիմա կարող ենք արդեն հավաքել այստեղ մեր աղցանը։ Կարող ենք ասենց հազարները ներքևով տնել, անուշիկ, ծաղիկի նման, թեպի այս կողմը թեպի դուրս։ Ու արդեն մնացածը հավաքենք։ Համից բացի շատ կարևոր է մատուցման ձևը, գեղեցիկ լինի։ Վրան ավելացում ենք մի քանի հատ 2-4 հատ երևի։ Այստեղ ունենք մի հատ կես։ Հիմա այդ մեր անուշիկ նարինջներն ենք տնելու, այսպես կողքով կարող ես դու էլ տնել, որովհետև դու էլ ես հոգնել ես ամեն ինչի մեջ։ Հա, ուզում ես հասկացի։ Ծերնոց չունիս, լավ չարած, օքեյ։ Ահա։ Այստեղ այս աղցանի ամենակարևոր բաղադրիչը դա սոսն է, չէ՞։ Այո։ Եվ իհարկե նարինջը, որովհետև ոնց որ շատ թարմություն է տալիս։ Ես միշտ նարինջով աղցաններ շատ եմ պատրաստում, որ շատ թարմացնում է աղցանին։ Ուզում եմ միշտ հերոստատիտողին ասել, որ ովևէ մեկ աղցան պետք է փանչարեղեն լինի, միրգ եթե կարելի է իհարկե, ֆատ կամ ջարդ պետք է լինի, օգտակար ջարդ, ընդհանրապես կարող եք միսրի տեսակ, սիսեր եւ այլն։ Այդ ամեն ինչը պետք է աղցանը ունենա։ Ես պատրաստ եմ։ Ավելացնեմ։ Ավելացրեք։ Ամբողջ լցնում։ Ահա։ Միջև որ արդեն ստանաս քունային համադրություն։ Քիչ էլ էստեղ ու վերջ։ Այսպես։ Ահա։ Ֆետան այսպես պետքա փշրենք ուղակի, ասենց ոչ թե մեծոտ, այսպես մանր, որպեսի տենց ինքը նուրբ լինի ու հիմա համդեսումն է լինելու։ Դե իդ սիրելիներս, աղցանը արդեն պատրաստ է, միան մնաց ավելացնենք սոսը։ Շատ գունավոր աղցան ստացվեց։ Այս կողմեն ավելացեմ, որով օրիկանոները չեր կարիս։ Մեկ կողմ տնենք եւ գնանք մեր տորտիկը բերենք։ Վաու։ Շատ սիրուն է։ Շատ տոնական տեսք ունի։ Վաու։
Քանի որ Վալենտայնը այս շաբաթ կարող են անել, չէ՞, Վալենտայնին օր։ Այո։ Կարող են զարմացնել իրենց։ Գապ չունի, պայման չէ միշտ սրդով բաներ պատրաստեն Վալենտայնին, կարևորը համով լինի։ Աստ, քանի որ քանի րոպե է մնացել եւ մեր ուտելիքը պատրաստ կլինի եւ իրար հետ կվայելենք, ես ուզում եմ ասել, որ մեր գործընկերները ուզել են, որ Անուշիկ եւ Բզդիկ դենց համովություններ քեզ նվիրեն, որովհետեւ հետո դու դանես եւ վայելես եւ փորձես, եթե չես փորձած իրենց ապրանքը, so այս փոքր նվերները քեզ կնվիրենք։ Ոյ, շնորհակալ եմ, շատ հաճելի է։ Մեզ գասես ինչա գարձիկը, մենք մշտական օգտագործում ենք, կոհենք մեր ապրանքներից եւ սավայից, եւ սիլից, եւ մազայից, եւ մարանիկից, եւ իհարկե սուիտելայից։ Մերսի, շնորհակալ եմ Անուշ, շատ։ միշտ համեցեք։ Մերսի։ Եվ այսօրվա մեր բաղադրատոմսը պատրաստ է։ Անպայման պատրաստեք դուք էլ վայելեք։ Բարի խորժակ։ Մեր տորտիկը աղցանել տնենք աստղ։ Շատ իդեալական համադրություն ստացվեց։ Համով իդեալական սիրով պատրաստված։ Մենք ուզում ենք օրինակ դառնանք բոլոր ընկերներին, բոլոր գործընկերներին, ովքեր իրար հետ աշխատում են եւ ունեն կյանք իրար հետ։ Այսինքն ուզում եմ մի խոսքով ասեմ, որ Վալենտայնը ոչ թե սիրահարների համար է, այլ Վալենտայնը ընկերների համար է, ընտանիքի համար է, բոլոր անոնք, որ իրար կսիրեն։ Այո, համաձայն եմ։ Համաձայն ես։ Դե գնացինք։ Անգլերենով ասում են dig in, այսինքն մտեք։ Որն է ուտում առաջ։ Արի մենք քեյքը։ Տակ է երևի։ Ու, բաները։ Գնացինք։ Շատ հագեցած համը։ Վաու, Ամեն ինչը տեղին։ Մտիր։ ամեն ինչ համով։ Աղցանն էլ փորձենք։ Կեցիրի ես էլ պետք է ուտեմ աղցանը։ Գնացինք։ Սոուսը շատ տեղին էր։ Համով է, թարմացնող։ Դե ինձ սիրելիներս, դուք էլ պատրաստեք, կարող եք մինագով պատրաստել կամ կարող եք ձեր ընտանիքի հետ կամ ձեր սիրո հետ, ինչպես կուզեք։ Կարևորը անպայման պատրաստեք եւ բաց մի թողեք այս բաղադրատոմսը։ Իսկ աստղիկը ուզում է ձեզ մի բան ասի ու հետո փակենք մեր հաղորդումը։ Ճիշտ է, այսօր տոնական է եթերը, բայց կուզեմ ասել, որ եկեք բոլորս մեր կյանքի յուրաքանչյուր օր տոն դարձնենք, թե մեզ համար, թե մեզ սիրելի մարդկանց համար։ Այսքան։ Սիրեք միմյանց։ Այո։ Ծդեստյուն Ստեսություն։ ունենք։ Ունենք։